Մարտի 1-յան դեպքերից հետո ստեղծված լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նպատակն է բարձրաձայնել քաղաքացիների ոտնահարված իրավունքների մասին։ Կազմակերպության ներկայացուցիչները հանդիպել են գյումրեցի լրագրողների ու Գյումրիում գործունեություն իրականացնող հասարակական կազմակերպությունների անդամների հետ։ Կան մարդիկ, ովքեր ցանկանում են զբաղվել լրագրությամբ, սակայն ինչ որ դժվարությունների, վախերի պատճառով խուսափում են մարդու իրավունքների խնդիրներին առնչվելուց, սակայն դա կոնկրետ մեզ համար գլխավորն է։ Ուստի խնդիր կա մարդկանց օգնել, որպեսզի նրանք ցանկանան զբաղվել մարդու իրավունքներով, սակայն նաև կարողանան զբաղվել մարդու իրավունքներով։ Հենց այդ վախը լրագրողների մեջ հաղթահարելուն է միտված հասարակական այս կազմակերպության ողջ գործունեությունը, ինչպես գրել կամ պատրաստել տեսանյութ, ինչպես վերհանել առկա խնդիրներն ու երևույթները, այս հարցերն են քննարկվել կազմակերպված դասընթացի ժամանակ։ Տեղի մարդը ավելի լավ գիտի, թե որն է իր համար կարևոր առաջնային և ինչն է իրեն հուզում։ Այսինքն մենք տալիս ենք հնարավորություն, որպեսզի տեղի լրագրողը լուսաբանի տեղի խնդիրը, որովհետև երբ ինքը միայնակ է այստեղ, ինքը կարող է չցանկանա լուսաբանել մարդու իրավունք, վախենալով, ասենք, իշխանությունների արձագանքից։ Սակայն երբ կա կազմակերպություն, որը իրավաբանորեն իրենք պատրաստ է աջակցել, կարծում դա մեծ փոփոխություն է բերում։ Սեմինարը նվիրված է ոչ միայն լրագրողներին, այլև բոլոր նրանց, ովքեր ուզում են գրել, ուզում են սովորել, քաղաքացիական ակտիվիստներին, և դա հենց ինֆոտան գաղափարախոսությունն է, որ քաղաքացին Հայաստանից պետք է լինի, ոնց ցանկացած երկրում, չպետք է լինի անտարբեր, այլ ինքը պետք է գրի իր շուրջ տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Մարդու իրավունքները ոտնահարվում են, լրագրողը պարտավոր է այդ մասին բարձրաձայնել ու դարձնել այն հասարակության քննարկման առարկա, ասում են դասընթացավարները։ Ոտնահարված իրավունքների վերականգնման համար կարևորվում է նաև փաստաբանի դերը։ Լրագրող, իրավաբան, այս համագործակցությունը մշտապես պետք է բարձր մակարդակի վրա լինի։ Եթե խախտումները բարձրաձայնվում են և հանրությունը դրանց մասին իմանում է, դա նպաստում է, որպեսզի հետագայում այդ խախտումները տեղի չունենան, չկրկնվեն։ Կարծում եմ, որ իհարկե փաստաբանները պիտի համագործակցեն լրագրողների հետ։ Լրագրությունը չի պահպանում այդ չափանիշները, և մենք շատ հաճախ կարդում ենք այդ տեղեկությունները կամ հոդվածը, մենք չենք հասկանում ինչի մասին է խոսքը։ Բավականին վատ վիճակի մեջ է նաև Երևանում, ես ասեմ, ոչ միայն մարզերում, և դե համար հաստատ կարիք կա կրթելու, հա, այդ լրագրողներին։ Ծրագիրը ոչ միայն Շիրակի, այլև Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում է իրականացվելու։ Միայն դասընթացով այն չի սահմանափակվելու։ Հասարակական կազմակերպության աշխատակիցները մշտապես համագործակցելու են մարզերում աշխատող լրագրողների հետ ու նպաստելու նրանց մասնագիտական որակի բարձրացմանը իրավունքների պաշտպանության գործում։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։